լրագրողը բանավոր դիզայն շապ ծաղկի սրա ստուդիո 3 888 545 0333 Սիրել նշանակում է տեսնել մի հրաշք, որը անտեսանելի է ուրիշների համար։ Բարի երեկո։ Այս ամուսնական զույգը բավականին երիտասարդ է։ Այնուամենայնիվ նրանց ամուսնական փորձառությունն անցել է փորձության բոլոր փուլերով։ Ինչպես հայտի է, կանանց մոտ ամեն ինչ տպավորում է դետալներով, երբեմն նույնիսկ շատ ավելորդ, բայց ինչ անել, այդպիսին մենք անենք։ Այսօրվա մեր պատմության փեսացույցին լսելիս սկսեցի կասկածել, միգուցե իսկապես հարսանեկի ճրգրիտ օրվա հիշելը պատկանում է դետալների շարքին, ամեն դեպքում կպարզենք ընթացքում։ Այսօրվա մեր հաղորդման հերոսներ են Արթուրն ու Մարլենը։ Մեր հարսանեկը նոյեմբերի 10-ին 2002 թիվ Օրը պայմանավորված չի եղել, ընտրել ենք նոյեմբեր 11, չէ՞ ման, 10-ը։ Եվ մեր հարսանիքը ինչով էր պայմանավորված, որովհետև ես Երևանից եկել էի Ամերիկա։ 11-ը չի։ Ամեն ինչ նախապես պայմանավորված էր, և 10 օր հետո տեղ ունեցա մեր հարսանիքը։ Յուրաքանչյուր մարդ ցանկացած ընտրություն կատարելիս որոշակի սուբյեկտիվ պատճառներով է առաջնորդվում։ Սրա ընտրությունը բացառություն չէ։ Սրահը պետք է լինի ընդարձակ, ուտելիքը համեղ, սպասարկումը որակյալ, խմիչքը չափի մեջ։ Բանկետ հոլը ընտրել ենք իրա չեմ անենք ընտրման։ Բանկետ հոլի ընտրությանը ես չեմ մասնակցել, որովհետև ամուսինս է նախապես վերցրել։ Մենք ենք ընտրել քնչի ընտրել։ Եվ ես վստահում եմ ամուսնուս ճաշակին։ Ամենահարմարը իմ կարծիքով ընտրեցինք անուն չտանք չէ։ Ինձ համար անսպասելի էր, որովհետև այդ ժամանակ Երևանում մի քիչ ուրիշ է հարսանիքը կատարվում, քան այստեղ։ Ընտրեցինք բանկետ հոլը, որովհետև իր մեծությունը, ժողովրդի քանակը տեղ էինք անում այդ բանկետ հոլի։ Բանկետ հոլը, այո, ինձ համար շատ հետաքրքիր էր բանկետ հոլը, որ առաջի անգամ մտա այդտեղ, շատ անսպասելի, տեսա մարդկանց բազմություն։ Մոտավորապես 300 հոգի։ Եվ ես շատ ուրախացա մի կողմից, որովհետև այդ ժամանակ իմ ծնողները ինձ հետ չէին գտնվում, ես մի քիչ տխուր էի, բայց մարդկանց բազմությունը տեսնելով ամեն ինչ կազմակերպած, դա ինձ ավելի ոգեշնչեց։ 300-280-ից 300 հոգի հարսանիքի։ Եվ ես հարսանիքի սորը ինձ ավելի հանգիստ զգացի։ Ընկերներ, բարեկամներ, աշխատողներ եւ նորից բարեկամներ։ Ուտելիքը շատ համեղ էր, ունեին շատ հետաքրքիր աղցաններ։ Շատ համով բաներ ա եղել։ Տաք բլյուդաներ, ինչպես հայկական խորոված։ Քաբաբ, չէ։ Շատ համեղ էր, շատ սիրեցի։ Շատ լավ չեմ հիշում, բայց հիշում եմ, որ լավ համով բաներ ա եղել, որտեվ լավ քեֆ ենք արել, արտակարգ հարսանիք ա եղել։ Շատ հավեսով, ընկերություն, բարեկամություն, ուրախ, բայց դա ուտելու հետ կապված ամենադաժե բան չեմ կերել։ Եվ սպասարկումը, շատ կարևոր է սպասարկումը, եւ շատ հետաքրքիր էին մատուցում։ Այդ օրը շատ խմվավ, բայց ես չեմ խմել իմ հարսանիքի օրը։ Խմել եմ իմ կարծիքով 2 բաժակ ամենաշատը, որովհետև այս մի օր առաջ ենք անել խմե, այդտեղ չկար խմելու։ Ընդհանրապես տրամադրություն ստեղծող հիմնական կանոնների մեջ կարելի է մտցնել նաև ծաղկների ձևավորման մոտեցումը։ Այնլիովին բացահայտում է մարդու ճաշակը եւ ոճը։ Եթե չեմ սխալվում, վարդեր էին։ Ինչ ծաղիկներ չկար։ Շատ գեղեցիկ էր ձևավորված։ Ինչ ծաղիկներ կար, ման։ Ռամաշկաներ, սպիտակ։ Ռամաշկան ռուսերեն է, բայց հայերեն չգիտեմ ռամաշկին ինչ են ասում։
Ռամաշկա։ Իմ կարծիքով բոլորը կհասկնան Ռամաշկին որն է։ Իմ ձեռքին սպիտակ բարդեր էին։ Շատ գեղեցիկ։ Ձեռքիս ծաղիկը նետեցի, այո, նետեցի եւ ինձ մոտիկ ընկերուհի վերցրեց այդ ծաղիկը։ Եվ դրանից 2 տարի հետո ամուսնացավ։ Նորից մեկ անգամ ես երեք հաշվին պատրաստ։ 1 2 3 Ձեր հարսանյակ արարողության օրիգինալ եւ չկրկնվող ձևավորումը կարող եք վստահել ժամանակի հետ քայլող եւ իր ոճով տարբերվող դիզայն շոփ ծաղկի սրահին։ Բազմից եմ կրկնել, որ յուրաքանչյուր հարսնացու ամենաշատ ժամանակը հատկացում է իր զգեստի ընտրության վրա։ Իսկ ինչ կլիներ ձեզ հետ, եթե դուք իմանայիք, որ ձեր ապագա ամուսինն արդեն գնել է այն։ Տարբերակ առաջին, դուք խոճապի կմատնվեիք, որովհետև ըստ ավանդույթի ապագա ամուսինը չպետք է տեսնի այն։ Երկրորդ տարբերակ, հարսնացուն ինքը պետք է ընտրի, թե ինչ է հագնելու այդ օրը։ Եվ վերջապես երրորդ տարբերակ, որը ամենաանհավանականն է։ Ինչ լավ է զգեստն արդեն գնել են, ավելի կարևոր բաներով կարող եմ զբաղվել։ Կասյումը, ուրեմն, կասյումս ընտրել եմ Կոստյումս առնում Երևանից ես։ Իմ հարսի շորը հիշում եմ կորսետը, որովհետև երբ որ գնացի կնոջս բերելու, ընդդեմ գնացի եւ ընտրեցի իմ կոստյումը։ Շատ մեղմ գեղեցիկ լեյսով էր հավաքված։ Եվ կոշիկները պատրաստվել եմ առավոտ ժամը 7-ից։ Ընկերս այկե Փեշը փաֆիեր, ցյուլից էր կարված, եւ ես շատ սիրեցի։ Ճիշտ ասած, հագուստ ընտրելուց ես էլի այստեղ չեմ եղել, ամուսինս է ընտրել, եւ սիրեցի։ Պատկերացրեք, սիրեցի։ Կոշկիս ռազմերը 40, այն վաղ 5 էր, հիմա ինչքան գիտեմ 3 է դառը։ Այո, կողունեի եւ շատ հետաքրքիր հայերեն ճիշտ ասած չգիտեմ, Հայաստանից եմ եկել, բայց այդ բառը չեմ գործածել։ Like tiara, որը սանրվածների վրա են հավաքում։ Այս սարուշկան գնացել եմ հատուկ իմ համար կարելին սարուշկան։ Եվ ընկերոջս Ազաբաշի շատ եղեցիկ էլի, շատ սիրեցի հագուստը։
Azab başı, չէ՞։ Դա Azab başı է։ Azab başı է։ Ճիշտ ասած, հարսան եք անց, ես թե իմ հակոսը ես ինքս չեմ կարել, որովհետև այդ ժամանակ ես չէի սպահում։ Ճիշտ ասած, սիրում եի կարել, Երևանից կարել եմ, բայց երբ որ եկա այստեղ, միանգամից ոգեշնչվեցի եւ որոշ դպրոցների մասին հետաքրքրվեցի եւ որոշեցի, որ պես ընտրեմ իմ սիրված մասնաճյուղը, այսինքն դիզայն, եւ ես որոշեցի գնացի սովորեցի 2 տարի։ Սպիտակ գույնը աղը գալստուկով բաբուշկա չեմ կապը եւ ձեռք եմ բերել այդ մասնագիտությունը։ Եվ ես շատ եմ սիրում ձևավորել այդ հարսանեկան եւ գիշերային ցեսներ եւ այժմ սպահում եմ այդ մասնագիտությամբ համատեղ իմ մասնագիտությունը, որ աշխատում եմ BCBG corporate-ում, like իմ սիրած մասնագիտությամբ, եւ համատեղ այդ աշխատանքի ես պատրաստում եմ հարսանեկան եւ գիշերային հագուստներ։ Հաղորդման այս հատվածում սովորաբար պատմում ենք լիմուզինի ընտրության մասին։ Լիմուզինը ինչ ավտոյով, Մերսեդես, լիմուզիներ։ Սիրեցի լիմուզինը, հետաքրքիր էր։ Ինչքան հիշում եմ, շատ մեղմ գույներով էր։ Իմ ընկերներից մեկի լիմուզին սերվիսն էր։ Մերսեդես լիմուզինով գնացինք հարսին բերելու։ Մեջը միայն հիշում եմ, որ կապույտ լույսեր ուներ։ Սպիտակ գույն լիմուզին, իհարկե սև չէր։ Սպիտակ գույն լիմուզին էր։ Մերսեդես։ Մերսեդես ինչ էր։ 600 էր։ Այդա։ Մերսեդես 600 էր։ Վերջ։ Studio 3. Առաջարկում եմ ձեզ ամենավորակյալ եւ պրոֆեսիոնալ վիդեո եւ ֆոտո ծառայությունները, որոնք կհավերժացնեն ձեր կյանքի ամենաերջանիկ պահերը։ Նոր մոտեցում, նոր գաղափարներ։ Ժամանակակից ոչ, այսպես է աշխատում Studio 3. Զանգարեք հենց հիմա 888-545-0333. Video & Photo Production ձեր առիթների համար։ Studio 3 888-545-0333. Սովորաբար ամուսնական զույգի նախասիրությունները պարզ երևում են նաև ամուսնական մատանու ընտրության ժամանակ։ Այս դեպքում էլ այն զուսպ էր, պարզ եւ առանց ավելորդությունների։ Մատանիներ։ Մատանիներ։ Մատանիները մենք վերցրել ենք Երևանից։ Մի ոպե, ման մտկելնես կալցոս բերես, չեմ դրել։ Ամուսինս իր հետ բերեց իմ մատանին։ Եվ ամուսնության ժամանակ, ճիշտն ասած, Երևանում չենք ամուսնուց, այստեղ ենք ամուսնուց, բայց այնտեղ ենք մատանին դրել։ Իմ մատանին կալցոյա դա ինչպես միշտ հայկական կալցոյա։ Կալցոյա։ Ենք Սաքսոն դեր են գնացել ենք։ Ես իմ կնոջ մատանին ընտրել ենք, ստեղից ենք առել։ Ինքդ էլ դիմա ընդեից առել, Երևանից են առել։ Մենք իրար փոխանակեցինք Երևանում, որովհետև միչև մեր ամուսնությունը տեղի ունեցավ Զաքսի արարողություն, այսինքն եթե հիշում եք երիտասարդական պալատը, Կուկուռուզնիկը, ինչ որ հատուկ զարդերով, ինչ որ բրիլիանտով մատանիներ չեն կալցոներ, չեն սովորական կալցոներ։ Ոսկուց։ Երբ ինչ որ բան անում ես սիրով, ապա արդյունքը միանշանակ ժպիտ է առաջացնում։ Այս պահին էլ ժպտալու առիթ կա։ Առաջի պար։ Առաջի պարի համար չեմ պատրաստվել, ընտրել ենք երգ։ Առաջի պարը պարել ենք տանգո։ Ու ասելու եմ, ում երգն եմ ընտրել հաստատ։ Արամ Ավակյանի Բարերը չեմ հիշում։ Եթե չեմ սխալվում, իմ լուսին երգն էր։ Մեծ երկնքում մի լուսին երգը, լուսին երգը, այսպես լուսինն է, որ այդ ժամանակ շատ հայտնի էր։ Եվ մենք շատ ենք սիրում այդ երգը։ Այդ երգը շատ-շատ ենք սիրել, ես էլ քինս էլ, դրա համար ընտրել ենք այդ երգը, բայց որ գնացել ենք ինչ-որ հատուկ տեղ ապրելու, սովորելու, չէ, ես ապրել եմ 10 տարի, ասենք ոչինչ ստացվում է մոտս, դե կնոջս մոտ էլ ավելի լավ է ստացվում, կարծիքով։
այդ երաշխության հետ կապված շատ հիշողություններ կար ինձ համար։ Բարում ենք, նորմալ։ Շատ լավ, իմ կարծիքով մեր ուզածը եղավ էլի, այդ առաջի պարը շատ լավներ իհարկե կտեսնեն, իմ կարծիքով կտեսնեն, չէ, այդ առաջի պարը։ Սիա։ Պարապած եկել էի ես Երևանից։ Ինձանից հասավոր է։ Հարսանյաց արարողության ամենահամեղ և մրգային պահերի մասին պատմում են այսօրվա մեր հերոսները։ Տորթը։ Տորթը բաղկացած էր, եթե չեմ սխալվում, 5 հարգից։ Ինչ բեզեով տորթը, չեմ ան։ 1, 2, 3 Լայք իրար վրա չրսնց առանցին-առանցին էր։ Բեզեով էր։ Նո, ընկերները չեն տվել։ Ահա, ընտրել ենք, ես եմ ընտրել, ես մաման բան գնացինք, ընտրեցինք տորթը, բայց տորթը իմ չեմ ասի, որ չէ, պետք է չինչ է, չեն կարա ասենք, չեն ուտից ենք եվ եկալ է տորթը։ Տորթը շատ սիրուն էր, շատ հետաքրքիր էր, բնական ծաղիկներով էր պատրաստված, այսինքն վրայի զարդարանքը։ Տորթը ինձի, ինչն ասած, նվեր արեցին, տորթի տեղի տերը, սենց ասեմ, ինչ ասեմ։ Ճիշտ ասած չեմ հիշում, որ ես փորձել եմ այդ խմորեղենը։ Շատ լավ տորթ էր, համով էր, իմ կարծիքով հատուկ չեմ հիշում, բայց համով էր։ Չեմ հիշում։ Մի քանի հարգ են իշլ եմ գիտեմ եղել այժը։ Կատ։ Մեղրամսի մասին պատմելիս ժպտում են նաև նրանք, ովքեր շատ հազվադեպ են ժպտում, իսկ հիշողությունները թարմ են և անփոխարինելի։ Հանիմուն գնացինք անմիջապես հարսանեկից հետո։ Պատմեմ, գնացել ենք Հավայի, կյանքում չեմ եղել Հավայիում։ Ինձ համար շատ հետաքրքիր էր, որովհետև առաջի անգամ է լինում այդտեղ, և լավ ժամանակներ անցկացրեցինք իմ ամուսնու հետ միասին։ Այսինքն եղել եմ, բայց այդ վաղ չենք եղել, ընտրեցի, որ արժի գնել Հավայի, որտեվ ասում են շատ շաբլոն տեղը Հավային, բայց չէ, արժի Հավային էլ տեսնել ու մնացած տեղն է, իհարկե շատ հաճելի տեղ էր։ Բայց շատ կարճ էր։ Իմ միտքն էր, ում միտքը պետք է լիներ։ Ես ընտրեցի, որ գնենք Հավայի, տոմսերը վերցրեցինք և տենց հարսանիքի հենց առավոտյան գնացել ենք տուն ու այրոպորտ ու գնացինք Հավայի։ Գնացինք ռեստորաններ և ճիշտ ասած այնտեղ առաջի անգամ հիշում եմ փորձեցի, եթե չեմ սխալվում, 1 բաժակ Long Island Iced Tea և դրանից հետո
ես չէի կարողանում քայլել։ Հավայի։ Կարելի ասել։ Հավայի։ Հայկական հարսանեկան երաժշտության մասին պետք չէ խոսել, այն պետք է լսել։ Երաժշտություն ճիշտ ասած չեմ հիշում։ Երաժշտություն երգելը Արամ Ասատրյանն իմ հարսանեկին։ Հիշում եմ հայկական երաժշտություն էր։ Արամ Ասատրյանն էր երգում եւ ունենք DJ։ Ձեր ընկերներն են եկել երգը։ Գնացե։ Չէ, ընկերները չեն երգել։ Okay, չեմ հիշում ուրեմն։ Հա, ուր էինք ասե։ Ընկերներն են եղել։ Դեմեն բարձացել, ինչ որ անակնկալ էին արա ինձ համար։ Արտակը, Լևոնը, Դավիթը, Սամվելը։ Շնորհավորում եմ։ Yeah, տեղ ենք էլ։ Կբոն չի նվագել։ Այո, չեմ նվագել։ Մենք իրան գործից հեռացել, բայց քանի որ նվագող չէր, ուզած չուզած իրան։ Մենք դիզի նորից ենք տեսել։ Էսի ծենավալին է դտալու։ Մուզիկա։ Ակը մուզիկա մոնտաժ չգնելով։ Ձեր կենացը լինի, ձեր կենացը լինի։ Արդյոք կենացը ծառատապարը։ Կենացը լինի ձեր։ Բարի երեկո, հարգելի բարեկամներ, ընկերներ, սեղանակիցներ, ակորակիցներ, գրին քարտ շահողներ, տուրիստներ, կուլտուրիստներ։ Իրականչուր մարդ ունի երջանկության իր բանաձևը։ Գտեք ձերը եւ փորձեք հետևել դրան։ Իմ կարծիքով ով որ ամուսնացել է, ով որ հիմա ամուսնացել, ով որ լսում է, բոլորն է կարող ասեմ, որ շատ արագ է անցնում հարսանեկի օրը ու չես զգում, թե ոնց անցավ։ Հարսանեկը ինձ համար շատ լավ անցավ, շատ ուրախ եի եւ մինչ այսօր ուրախ եմ, ուրախ կինեմ ինձ զգում։ Շատ արագ անցավ, որ հետ ենք նայում, շատ լավ անցավ, էլի։ Կարևորագույն գաղտնիքներից է եւ որ ընտանիքը ամուր է, որ պետք է ամուսինները ճիշտ իրար հասկանան, մեկը մեկին իր հարգեն։ Ասենք պահեր կա, որ դու չես տեսել, վիդեոով ես տենում իհարկե։ Եվ միշտ զիջող լինեն։ Շատ լավ ենք անցկացրել ու միջև հիմա էլ տենց շարք փորձում ենք շարունակենք միջև հայկական ասել խոր ծերություն, որ տենց եք շարունակենք կարծիքով։ Եվ բոլորին ուզում եմ ասեմ՝ Տարոսը ձեզ։ Studio 3-888-545-0333 Ծրագրի հովանավոր Design Shop Ծաղկի սրա։ Դուք էլ պահպանեք ձեր սերը եւ եղեք երջանիկ։ Տարոսը ձեզ։ Դադարեք վատնել ձեր գումարները ոչ պրոֆեսիոնալ անվորակ գովազդի վրա։ Ձեր բիզնեսին հարկավոր է համոզիչ, բարձրորակ եւ ճիշտ հաշվարկած կոնկրետ սպառողի համար գովազդ։ Զանգարեք 818-634-9999 Mantashoff Production, պրոֆեսիոնալ նկարանու խումբ։ Ինքնատիպ գովազդի գաղափարներ, յուրատուկ եւ տարբերվող լուծումներ ձեր ծառայությունը կամ ապրանքանիշը ներկայացնելու համար։ Զանգահարեք 634-9999 Բազմաթիվ արդեն հաջողված հոլովակներ։ Ձեր բիզնեսը կներկայացվի սպառողին ամենաբարձր մակարդակով։ Mantashoff Production 634-9999 Այս ծրագիրը օգնում է ամուսնացող զույգերին կողմնորոշվել, թե ինչպես պետք է ճիշտ կազմակերպել հարսանեկան առողությունը։ Ո՞ր սրահում հասկանալ հարսանեկան առողությունը, որտեղից ցերկ բերել ամենագեղեցիկ հարսանյաց գեստը։ Ո՞ր լիմուզին ծառայությունն է ամենաապահովը, ո՞ր ցաղկի սրահը կառաջարկի ամենալավ դիզայնը, որտեղից ցերկ բերել ամենաօրիգինալ մատանին։ Իսկ մեր ծրագիրը իր հերթին կօգնի բիզնեսմեններին առաջարկել նորապսակներին իրենց ծառայությունները։ Գովազդի համար զանգահարեք 818-634-9999